Մեղադրանք էր առաջադրվել պետական վերահսկողության ծառայության 3-2 աշխատակցի, որից հետո արդեն կատարված քնչական գործողություններից հետո մեր պաշտպանյալին հրավիրեցին քնչական դեպարտամենտ, ի սկզբանե նրա նկատմամբ արդեն պարզ երևում էր, որ ուղղորդված քննություն պետք է լինի, և ակնհայտ էր, որ ինչ-որ մի տեղից ղեկավարվում էր այդ ամենը, որովհետև նրա նկատմամբ քրեադատավորական խախտումները ակնհայտ էին այդ պահին էլ, և միանշանակ էր, որ եթե արդեն հարց էր ծագել, որ կարող է պատահի պետական վերահսկողության ծառայության բարձրաստիճան պաշտոնյան, որպես կասկածյալ հարցաքննվի կամ արդեն իսկ նրանք տեսնում էին, մեղադրանք պետք է առաջադրեն, միանշանակ էր, որ գործը պետք է տեղափոխվեր հատուկ քնչական ծառայություն, բայց իրենք այդ ճանապարհով չգնացին, նույնիսկ այն բանից հետո, և պաշտպանական կողմը հայտնեց բացարկի միջնորդություն։ Փաստորեն այդ միջնորդությունը նույնպես մերժվեց օրենքի տարի կոպիտ խախտմամբ, քանի որ քրեական դատավարության օրենսգիրքը հստակ սահմանում է, որ նման գործերը պետք է գտնվեն հատուկ քնչական ծառայության տիրույթում, և այդ վարույթը պետք է իրականացվի հատկապես հատուկ քնչական ծառայությունում, բայց այս դեպքում արդեն ակնհայտ էր, որ պարոն Սանասարյանի նկատմամբ ուղղորդված և պատվիրված քննություն պետք է տեղի ունենար։